Այն մահը, որ նոր կատարվեցավ 2000 տարի առաջ, և որ նոր, որտեղ որի արժանին միայն մենք էինք, որովհետև մենք մեղավոր լինելով, պետք է որ անպայման մեռնենք ու հավիտենական կորուստի գնայինք, բայց Աստծո սերը հասարմալ է։ Նորից եմ խնդրում, ամեն անգամ իբր մտածում ենք սրա մասին, իսկ հավատացյալ մարդը չպետք է ոչ մի րոպե չմտածի այս բանի մասին։ Ամեն անգամ իբր մտածում ենք, որ մենք պետք է մեռնենք ու հավիտենական կորուստի գնայինք, և այսօր Աստծո օրինությունով այսօր մենք գտնվում ենք հավիտենական կյանքի ճանապարհի վրա, մենք ինչքան պետք է ուրախություն ունենք, ինչքան պետք է երախտապարտ լինենք մեր ամենակարող Աստծուն, որ իր ողորմությունը անսահման է։ Այս սեղանը սիրո սեղան է, այս զոհը սիրո դրդված զոհ է, որ նոր Աստված սիրո լցված, դրդված մեզ համար իր որդուն տվեց, որպեսզի մենք նրա միջոցով հավիտենական կյանք ունենանք։ Եվ Աստծո խոստումը անխափանելի է։ Ես նորից եմ ուզում հիշեցնել, Աստված ինչ որ խոստացավ, նա ոչ մի անգամ իր խոսքից հետ չի կանգնի։ Բայց քանի որ մենք գիտենք, որ հրկությունը մեզանից չի, հրկությունը Աստվածանից է, Հիսուս Քրիստոսի միջոցով է կատարվում, և մենք ոչ մի բանով չենք կարող մեզ փրկել, ոչ մի գործերով, բարի գործերով, ոչ մի որևիցի գործողություններով, միևնույն ժամանակ Աստված մեր հրկության մեջ տվել է մեր փայը, որպեսզի մենք կարողանանք գիտակցել, որ եթե մենք արդեն փրկված ենք հավիտենական կորուստից, մենք ունենք թշնամի, որն ուզում է ամեն ձևով մեզ փրկությունից հեռացնի, և մեր գլխավոր նշանակությունը, դու գիտեք, ես երկու տեղ կհիշեցնեմ, մեկը բանավոր կասեմ, մյուսը գրավոր այստեղ գրված է, ամենա մեծ, ինչ որ ասում են, որն կոչում է համարը, որն ամբողջ ավետարանի մեջ կա, որը կոչում է ավետարան ավետարանի մեջ, այնտեղ հնչում է հետևյալ ձևով. Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, սա Աստծո կողմից կատարված գործողություն է, որը Աստված խոստացավ մի անգամ և իր խոսքը կատարեց, ու այսօր Հիսուս Քրիստոսի այլ միջոցով միլիոնավոր մարդիկ փրկություն ունեն, և երկրորդ մասը, որը այս համարի երկրորդ մասն է կոչում, նա ուղղված է մեզ, գրված է այսպես, որպիսի նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Մենք պետք է գիտենանք, որպիսի Հիսուս Քրիստոսի զոհը մեզ համար ընդունելի լինի, և մենք նրա միջոցով հավիտենական կյանք ունենա, մենք պետք է հավատքով ընդունենք այդ զոհը։ Ավելի խորը գաղափարը գրված է Հովհաննես հավետարանի մեջ 5-րդ գլխի 24 համարում, Յոաննա 5-րդ գլխի 24-րդ սիրտ, ինձ հետ միասին այս համարը կարտացի, որտեղ մի երկու խոսք պետք է ասեմ, որպեսզի ամեն մեկս կարողանանք գիտակցել, որ իհարկե փրկությունը Քրիստոսից է, բայց փրկված հավատացյալը պետք է ջանք ունենա, որ կարողանա ճիշտ վիճակի մեջ գտնվել, որ չկորցնի իր այդ ուրախությունը։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, թե իմ խոսքը լսողը և ինձ ուղարկողին հավատացողը հավիտենական կյանք ունի և դատաստան չի մտնի, այլ մահիցը փոխվեցավ դեպի կյանքը։ Գիտեք, Հիսուս Քրիստոսը երկու անգամ ասելով ճշմարիտ ասում եմ ձեզ, ինք իրանով հաստատում է իր խոսքը, որ փրկությունը անպայման կա, բայց նայեք ես խնդրում եմ ուշադիր լսեցեք այս դեղին տարերով գրված է, թե իմ խոսքը լսողը և ինձ ուղարկողին հավատացողը, այս երկու կարևոր վիճակ, որն որ հավատացյալ մարդը պետք է ունենա, նախ ամեն անգամ նա պետք է Աստծո խոսքը լսի։ Այստեղ լսելը միայն լսել չի, որ թանկաճով լսում ես ինչ-որ մի բան, այլ նաև լսելը նշանակում է, որպեսզի մենք ենթարկվենք այդ խոսքին, և ամեն անգամ հիշենք, որ այս խոսքը, որն որ եկավ այս աշխարհը, մարմին դարավ և մեզ համար զոհ դարավ, այդ խոսքը ուղարկող ունի, որն որ ամենակարող Հայր Աստվածն է, որ երկնքում է գտնվում։ Եթե այս երկու վիճակը մեր մեջը կա, մենք այսօր լավ վիճակի մեջ ենք գտնվում, և մենք այսօր ուրախություն ունենք, և այդ ուրախությունը երբեք չի վերջանում։ Բայց եթե որ մարդը չի հնազանդում Աստծո խոսքին, այն խոսքին, որն որ եկավ այս երկրագունդը, և իր մեզ համար փրկություն բերեց, եթե որ մարդը իմիջիայլոց է նայում երկնքում գտնվող Հայր Աստծուն, որն որ այսքան մեծ զոհ կատարեց մեզ համար, իր միածին որդուն ուղարկեց, որպեսզի մենք նրա միջոցով փրկություն ունենանք, այստեղ շատ հարցական կյանի այն մարդու փրկությունը, որն որ այսպիսի վիճակի մեջ է գտնվում։ Դրա համար մենք եկեք հիշենք նախ և առաջ անցյալ կիրակի օրվա,
4 տեսակի սիրո մասին, որը Աստված դրել է մարդկանց մեջ, առանձնապես տղամարդկանց մասին մենք խոսացինք անցյալ կիրակի օրը, որպեսզի մարդը ունենալով այդ սերը կարողանա ոչ թե ունենալ միայն, այլ նաև բացահայտի շուրջը գտնվող մարդկանց հանդեպ ու առանձնապես առաջի հետին իր կողակցի հանդեպ տղամարդի, ես առանձնապես ձեզ եմ ուղում, ինձ ու ձեզ, որպեսզի մենք կարողանանք հիշենք, որ մենք դրված ենք Աստվածանից լիդեր, առաջնորդ մեր ընտանիքների մեջ, ոչ թե դրա համար, որ մենք ֆիզիկապես ուժեղ ենք, մենք առաջի անգամ ենք, այլ որովհետև Աստված որոշեց, որպեսզի մենք լինենք այդպիսին, և մենք գիտենք, որ այդպիսին լինելով մենք կարող ենք ճիշտ վիճակի մեջ գտնվել, և Աստծո հավանելի վիճակ, ինչպես Պետրոս Առաքյալ ասում է, և ձեր աղոթքները չի խափանվի, եթե դուք ճիշտ վիճակի մեջ գտնվեք, ու այդ նշանակություն չունի միայն տղամարդկանց, քույրեր, նույնպես դուք եք պետք է անպայման գիտենաք, որ սերը պետք է լինի առաջինը, զուհաբեր սեր, ժերթը նայելու Բոգ, ու մենք գիտենք, որ Քրիստոսի օրինակը մեզ ամեն անգամ ցույց է տալու, որ Քրիստոս այնքան սիրեց եկեղեցին իր հարսը, իր ոնց որ ասում են հարսնացուն, բոլոր եկեղեցի է կոչվում, ու իր հարսնացուի համար իր կյանքը զոհեց, որպեսզի նրան կարողանա փրկել այս անարեն աշխարհից և հավետարական կյանքի անցկացնել, ու յուրաքանչյուր տղամարդ, առանձնապես տղամարդու մասին խոսքը, և իհարկե կանայք նույնպես, պետք է ունենան զոհաբեր սեր իր կողակցի հանդեպ։ Երկրորդը, սրբող սեր, ասուշյայ ու շայլուկով, երբ որ մենք ամեն մեկս պետք է մեկս մեկիս, եթե իհարկե ինչքան լավ է, գիտեք ինչքան երանելի է այն ընտանիքը, որտեղ որ ամուսինները երկուս էլ հավատացյալ են, որպեսզի նրանք կարողանան ամեն անգամ աղոթքներ անել և ամեն անգամ իրար սրբել, լուսավորել այն ճշմարիտ խոսքով, որը միայն լուսն է, որը այսօր մեզ կարող է տալի դեպի հավետարական կյանքը, ուրիշ ձևով մենք չենք կարողանա հավետարական կյանք ժառանգել, և երբ որ հավատացյալները, երկու օկեանոսիները, երկուսն էլ հավատացյալ են, նրանք պետք է իրար լուսավորեն, իսկ եթե հավատացյալների ընտանիքի մեջ մենակ մեկն է հավատացյալ, ապա հավատացյալ կողմը պարտավորված է Աստծո կողմից, եթե ինքը ճիշտ հավատացյալ է, որպեսզի իր կողակցին, անհավատ կողակցին ամեն ձևով լուսավորի Աստծո ճշմարիտ խոսքով, ունենալով սրբող սեր։ Երրորդը, հոգացող սեր։ Գիտեք, սերը ոչ միայն նա է, որ մարդը խոսքով ասի, ես սիրում եմ քեզի, ես առանց քեզ կյանք չունեմ, և ես տարբեր ձևով ինչպես շատերը ցավող սրտի, միայն դրանով է սահմանում իրաց սերը, այն նաև հոգատար սեր։ Ես հիշեցնում եմ մի խոսք, որը մի անգամ ես լսեցի, և այդ խոսքը իմ վրա անգամ ուժեղ տպավորվեց, որ եթե ամուսինները, մենք օրինակ ունենք Քրիստոս եկեղեցի հարաբերության մեջ, դրանով էլ ամուսինները, երբ որ իրար միանում են, դառնում են մարդ ու կնի, նա ոչ թե պետք է իրար հետ ապրել, շատերը ասեցեք, այն իրար համար, հոգատար լինելով մեկը մեկի հանդեպ, ու տղամարդու պարտավորությունը ավելի բարձր է, հոգատար լինելով իրա կնոջ հանդեպ, բայց կինն էլ պետք է անպայման իրա տղամարդու հոգատարությունը տանի, որպեսզի Աստծո ուրախությունը անպակաս լինի մեզանից։ Եվ չորրորդը, սեր, որն իր անձի պես սիրել է, դու գիտեք, որ երկու մեծ պատվիրան կա, մեկը սիրել քո Աստծուն քո ամբողջ հոգով, քո ամբողջ մտքով, քո ամբողջ սրտով, և երկրորդը դրա նման, Աստված չի ասում, դա մի քիչ պակաս է, նա այնքան էլ նշանակություն չունի, չէ, երկրորդն էլ դրա նման, սիրիր քո դիմացինին քո անձի պես, և նորից եմ ասում, եթե մենք այսօր ինչպես ամուսնական կյանքի մեջ, այնպես էլ եկեղեցական կյանքի մեջ, մենք քույր եղբայրի ես կամ ամուսիններ ես, իրար չենք սիրում, այնպիսի սիրով ինչպես որ Աստված ամեզ պատվիրել, ինչպես մենք կարող ենք սիրել այն մարդկանց, որոնք որ մեզ շրջապատում են, մեզ ընդհանրապես անծանոթ են, կամ թե չէ քիչ ծանոթ են, դրա համար Աստված ամեն ձևով մեզ հիշեցնում է, որպեսզի մենք կարողանանք այս չորս սերը ունենալ մեր կյանքի մեջ, այսօր, քանի որ մենք հաղորդության սեղանի ծառայություն ունենք, ևս մի սիրո մասին պետք է խոսանք, որն որ մի տեսակ տարօրինակ է հնչում, բայց շատ կարևոր է, հայկական տարը, որ տեղափոխ եղում երկրում, նայեք հայկական ինչ ասում, անքաղտելի սեր, սա ռուսերենում այսպես է տարբերվում, նիրաստրժիմայ, նիրազիմնայ, նիրուշիմայ, գիտեք, երբ որ մարդը ապրում ես կյանքի մեջ,
ու ինքը ունի այսպիսի սեր, ինչպիսին է այս գրված անկախտելի սեր, նրա կյանքը աստվածանից որոշված կյանք է։ Իրեք, երբ որ մարդը ամուսնանում է, որոշում է իր կյանքը հանձնել ինչ-որ մեկի հետ ապրելով, ու ինքը միտք ունի, որ այդ ապրելը մինչև կյանքի վերջը, մենք պետք է գիտենանք, որ Սատանան որը ոչ մի անգամ չի թողնա, որպեսզի Աստծո դրված ընտանիքը խաղաղությունը, ինչպես որ եկեղեցու մասին են խոսում, որ եկեղեցին միշտ Սատանայի հարձակման թիրախն է, ցե միզան, ամեն անգամ, երբ որ Սատանան կռվում է, նա ձգտում է, որպեսզի ընտանիքները քանդի, նա ձգտում է եկեղեցին քանդի, որովհետև առանց ընտանիքի ու առանց եկեղեցու հավատացյալ մարդը մենակ մնալով հեշտ ու հանգիստ կարող է Սատանայի պատառ լինել։ Եվ Սատանան գիտի, հասկանում է, նա ունի իմաստություն, չնայած նա իմաստությունը Աստվածանից չի, չար իմաստություն է, բայց միևնույն ժամանակ ունի իմաստությունը, ու ինքը գիտա, ինչպես անի, որպեսի քանդի հավատացյալի կյանքը, հավատքից հեռացնի, նա գիտե ապրման, որ եթե ընտանիքի մեջ անխաղաղություն է, եթե ընտանիքի մեջ միշտ, այսեք դեսեք անքախտերի, քախտերի վիճակ է, այսինքն գրվածը ռասնարժիմ է պավաժին, այն ժամանակ ընտանիքը չի կարողանա կայուն մնալ, եւ եթե այդ ընտանիքի վիճակը եկեղեցու է մտնի, եկեղեցին սկսի քախտել, ռասնարժիմ է պավաժին, աստանի կռիվները բանելի, Սատանան իր նպատակին հասել, ինչքան նշանակություն ունի ամեն հավատացյալի համար, որպեսզի այդ սերը իր մեջ ունենա։ Գիտեք, երբ որ մենք նայում ենք Քրիստոսի և Քրիստոս եկեղեցում հավաբերության մեջ, մենք կարող ենք համոզված լինել, լսեք ուշադիր, համոզված լինել, որ Քրիստոս իր եկեղեցու հանդեպ ունի անքախտելի սեր, նիրասցրժիմ է լուբով։ Որովհետև մենք ամեն անգամ, երբ որ այս սեղանի բարիքները տեսնում ենք մեր աչքի առաջ, գիտեք, իհարկե մենք ամեն անգամ հիշում ենք տիրոջ առած գործողությունը, բայց այս ֆիզիկական գործողությունը նորից և նորից մեզ ապացուցում է, որ Քրիստոսի սերը անքախտելի է մեր հանդեպ, որ նա ամեն անգամ, երբ որ մեզ նահություն է տալի այս սեղանի ծառայությանը մասնակցելու, ամեն անգամ ինքը ապացուցում է, որ ինքը չի ուզում, որպեսզի մեր ու նրա մեջ քախտելի վիճակ լինի, քանդված վիճակ, ռաստիրժիմ է պարաժենում, այլ ամեն անգամ նա միացրած է, ցավոք սրտին մենք չենք այդ վիճակի մեջ, քանի որ տեսեք այսօր շատ մարդիկ կան, որոնք որ չկան այստեղ, եւ ոչ թե չկան դրա համար ինչ-որ հիվանդության կամ ինչ-որ դժվարության պատճառով չեն եկել, այլ որովհետեւ եկեղեցի չեն գալիս, դադարել են եկեղեցի գալու, իրենց կյանքը հանձնել են այս աշխարհային կյանքին, նայեք հետաքրքիր բան, նրանք, Քրիստոսը նրանցից չի քաղտվել, նրանք էլ Քրիստոսից քաղտվել, որովհետև այս գործողությունը շարունակում է մեր եկեղեցու, ցավոք սրտին նրանք այդ գործողության մեջ չեն մասնակցում, դրա համար մենք պետք է գիտենանք, որ ամեն անգամ, երբ որ ինչ-որ մի բան է պատահել մեր կյանքի մեջ, եւ մենք հեռանում ենք եկեղեցուց, մենք պետք է գիտենանք, որ մենք քաղտում ենք Քրիստոս մարդ հավաբերությունից, եւ մենք պոկում ենք Քրիստոսին, իսկ երբ որ մենք պոկում ենք Քրիստոսից, ամեն անգամ ես հիշեցնում եմ ամենապարզ ձևը, փորձեք ձեռքը կտրել ու գցել ինչ-որ մի տեղ, ձեռքը որը մարդու մարմնին կպած է, ինչ կլինի այդ ձեռքը, մի օր, երկու օր, երեք օր կսկսվի ապականվել, եւ նա կչորանա ու կդառնա ոչինչ, որովհետեւ ձեռքը առանց մարմնի կամ որևէ մի ուրիշ օրգան առանց մարմնի չի կարող ապրել, ու մենք շատ անգամ մտածում ենք այսպես, այս չի եղնի, այն կլինի, սա ասենք ամուսնության հարցի մեջ է, դե սրանից կբաժանեմ, կգնամ ուրիշին կուզեմ, քիչ կան կանայք կամ տղամարդիկ, կուզեմ եւ ես ոչ մի անգամ մենակ չեմ գնում նրա, որովհետեւ աշխարհը լիքն է մարդկանցով, բայց սա աստվածանից նշանակված բան չի, սիրելի ուրիշներ, ինչպես Քրիստոս ոչ մի անգամ չի ուժում, որպեսզի ինքը եկեղեցուց անջատվի, որովհետեւ մենք նրա մարմնի մասն ենք, ու նա մեր գլուխն է, այնպես էլ մենք պետք է գիտենանք, որ մեր կյանքի մեջ, մեր ամուսնական կյանքի մեջ այն անձը, որը տրված է մեզին, ում որ Աստված տվել է մեզին, նա ինչ վիճակի մեջ է գտնվում, մեր հայացքով լավն է թե չէ, նա է մեզ տրված, ու մենք պետք է մեր կողմից, գիտեք, նա ինչպիսին է, շատ անգամ ամուսնական կյանքի մեջ մարդ ու կնիկ կռվում են ու իրան մատնացուց են անում, ասում են դու ես վերաոր, նա ասում է դու ես վերաոր, ու ոչ մի անգամ, ոչ մի դեպքում մարդը իրան չի ասում, այ կարող է պատահի ես եմ վերաորը, բայց
մենք գիտենք, որ երբ որ եկեղեցի Քրիստոս եկեղեցու հարաբերության մեջ մարդը ինչ-որ մի բան անում, մենք գիտենք, որ ոչ մի անգամ Քրիստոս մեղավոր չի եղել, որովհետև ինքն է, ինքը ունի այդ անկախտելի սերը, որը ամեն անգամ բացահայտորեն ցույց է տալիս մեր հանդեպ, այսօր այս օրերին նրա անկախտելի սերը երևում է մեր մեջ, որ մենք այստեղ գտնվելով ոչ ոք թող չփարձրա, որ ես այնքան ուժ ունեցա, այնքան կանքի ուժ ունեմ, որ ես եկա այստեղ ու ես հիմի պետք է մասնակցեմ այս սեղանի բարեկներին։ Քրիստոս բերեց քեզ, Քրիստոս բերեց քեզ, որ իր ողորմության համար, ու երբ որ դու գիտես, որ եթե Քրիստոս չբերեր քեզ, դու չէիր գա, փառք տու Քրիստոսին, ես էլ ձեզ հետ միասին, փառք տան Քրիստոսին, որ այդքան ողորմած Աստված է, որ ինքը մի միություն է ստեղծել, որոնք անկախտելի է, հնարավոր չի փոկել, եւ կարող է փոկվել միայն այն ժամանակ, երբ որ մարդը որոշի, որ ես չեմ ուզում եմ Քրիստոսի հետ միասին լինել, գնա աշխարհ եւ աշխարհի կյանքով ապրի, Աստված հերոպայի մեզ այդ բանիցը։ Այսօր մենք պետք է ուսումնասիրենք այս անկախտելի սերը ինիկատուր ունենալով Եփեսացուց 5-րդ գլխի 29-ից 33 համարը։ Գիտեք, Պողոս Արաքյալը, երբ որ այս երեք քարոզը մենք անցյալ, նախ անցյալ կիրակի, անցյալ կիրակի ու այսօր, Պողոս Արաքյալը այնքան սենց սերտորեն կապել է Քրիստոս եկեղեցի և տղամարդկին հարաբերությունը, որ մենք տեսնում ենք, որ ամեն անգամ, երբ որ Պողոս Արաքյալը տղամարդու և կնոջ մասին բաներ է խոսում, ամեն անգամ մատնացույց է անում Քրիստոսին իր եկեղեցու հանդեպ, ինչպիսին է Քրիստոս եկեղեցի հարաբերությունը, այնպիսին պետք է լինի տղամարդկին հարաբերությունը։ Ու երբ որ չկա այդ հարաբերությունը, որ Քրիստոս եկեղեցի է կոչվում ու տղամարդու կնոջ կյանքի մեջ է, այդ կյանքը կարող է պատահել, ես շատ ամուսնական զույգեր եմ տեսել, որոնք մինչև կյանքի վերջը մնացել են իրան, շատերը չկա, ու մի օր ես ճանաչում եմ, մարդն ու կինն է գրացել, բայց երբ որ խորանում ես նրանց ընտանիքի կյանքի մեջ, տեսնում ես, որ նրանց ընտանիքի կյանքի մեջ երջանկություն չկա, նա ուղղակի իրար հետ ապրում են, Երևանում ես անցյալ կերակի օր ասացի, այսօր եմ կգրեմ, երբ հավատացյալ կնոջ հետ ծանոթացանք, դեռ աղոթքներ ենք անում իրար հետ միասին, մեր քույր Սվետակրոջ տան մեջ է, և ինքը բողոքում էր իր մարդուց, որ ասում է, անտանելի մարդ է, դավիճ անում է, ես եմ ինչ ասես անում է, ասում, բայց քդքան բանից հետո, դու ոնց ես կարողանում իր հետ ապրել, ինչն է քեզի պահում նա է, թե ասում է հարևաններից, բարեկամներից ամաչում եմ, հետո երեխեք ունեն, ասում եմ, դու ինքդ քեզ զոհաբերում ես նրա համար, ինչ-որ մեկը պետք է քեզ ինչ-որ մի բան ասի, ու դու ամբողջ կյանքի երիտասարդ կին է, գիտեք, ու ինքը գիտե, որ մինչև կյանքի վերջը իր մարդը հենց ձեր վիճակի մեջ է գտնում, ավելի ու ավելի վատանում է, ամաչում եմ, չեմ ուզում, գիտեք, ինչքան մարդիկ կան այդպիսի վիճակի մեջ, մինչև կյանքի վերջը իրենց կյանքը տուրն են տալի, միայն այն բանի համար, որ ոչ ոք հանգած իրենց մասին կարծիք չունենա։ Ես կարծում եմ, որ Քրիստոս այդպիսի ոչ ամուսնություն է ուզում հավատացյալ մարդկանց մեջ, ոչ էլ ուզում է, որպեսի եկեղեցին լինի այդպեսի վիճակի մեջ, մի միջալոց, դե որոշել եմ մի անգամ հավատացյալ դառնալու, եկել եմ, ապաշխարել եմ, մկրտվել եմ, հիմի ամոթա որ գնամ, հետո տեսնում եմ ինչքան են խոսում գնացածների մասին, մի կերպ յոլակ գնամ մինչև կյանքի վերջը, ու հետո դե ինչ կեղնի կեղնի, գիտեք, ես ցավում եմ, եթե կան այդպեսի մարդիկ, եթե կան այդպես են մարդիկ, որ կերով այդպես են մտածելու, թե մի կերպ յոլակը գնամ, ինչի երբ որ կա սեր, երբ որ կա ուրախություն, եվ ոտո ուրախությունը արդեն տրված են մեզին, ինչի ենք մի կոմ դնում այս ամենը, և ուզում ենք որպեսի ապրել ու գործել իմի չարոց, մի կերպ ազգասներ ես կյանքը, դե ամենքը խոմանում են այդ բանը, եկեք կարդանք Եփեսացուց 5-րդ գլուխ 29-33 համարը, Եփեսյանը 5-ը գլավա 27-33 սիրքի, մի քիչ փոքր տարերով է գրված, բայց հոգեոր լավ չեն տեսնում, գիտում եմ ուշադիր լսեցեք այս համարները, Վասնձի ոչ ու իր անձը չի ատել, այլ կերակրում է և պահպանում, և նրա ինչպես տերն են եկեղեցի, ուրեմն նրա մարմնի անդամներն են, նրա մարմնից և նրա ոսկորներից է, սրա համար մարդը կթողնե իր հորը, մորը, և իր կնկանքը յարել, և երկուսը մեկ մարմին կլինեն։ Այս խորհուրդը մեծ է, բայց ես Քրիստոսի և եկեղեցու վրա եմ ասում, սակայն դուք էլ մի ըստ միջևէ ամեն մեկը իր կնկան թող այնպես սիրե, ինչպես իր անձը, և կինը վախենա իր մարդուց։ Այս երաների համարները, որոնք Աստված պարգևել է մեզ, նորից եմ ասում, Պողոս Արաքյալը զարմանալ էր, միացրել է,
Ամուսնական կյանքը Քրիստոս եկեղեցու հարաբերության հետ եւ մենք ունենալով ամուսնական կյանք շատերս եւ ես երիտասարդների ոգեր դեր ամուսնացած չեմ նույնպես ոչ եմ անում դա եք այս բանի հիշեք որ մենք ունենք օրինակ մեծ օրինակ որ նոր Քրիստոս եկեղեցի է ու երբ որ մենք ուսումնասիրում ենք Գաստուխոս ու տեսնում ենք թե Քրիստոս ինչպիսի սեր ունի եկեղեցու արդեն ինչպես է հոգատար Քրիստոս եկեղեցու արդեն ինչպես է ինքը անարժան մարդկանց օրշնելով օրշնում որպեսզի մենք շարունակենք ապրել այս կյանքի մեջ ու ունենալ Աստվածանից օրշնությունը հույս ունենալ որ մենք հավիտենական կյանք ունենք որ մենք գիտենք որ եթե մենք առանց Քրիստոս ունենք Քրիստոսի արտահայտությունը չունենք մեր մոտ մենք ոչ մի անգամ երկինք չենք մտի ինչքան էլ մենք լավ ենք ինչքան էլ մենք ձգտենք մեր չգործել մենք երկինք չենք կարողանում մտնել եթե Քրիստոս չառաջնորդեն մեզ ու նրա արտահայտությունը չտար մեզի մենք նորից եւ նորից համոզված ենք լինում Քրիստոս եկեղեցու անկախտելի սիրո մասին մենք ուզում ենք որպեսզի այդպեսի անկախտելի սերը գնա նաեւ մեր ընտանիքների մեջ որ մենք ոչ միայն իրար դիմանանք, ոչ միայն ապրենք մի կերպ ազգացելով ժամանակը, այլ ամեն անգամ այս սերը ունենալ իրար հանդեպ, որպեսզի մինչև կյանքի վերջ մենք կարողանանք այդ սիրո մեջ լինելով մեկս մեկից պաշտպանել, պահպանել, գիտենալով այս կյանքի մեջ, այս անօրեն կյանքի մեջ, միակ բանը, որ մեզ Աստված ամենալավ բանը ինչ որ բացի հավատքից ու հավետարական կյանքից որ Աստված բարգեւել է այս ամուսնական կյանքն է երանելի վիճակ է ու ես երբ մի անգամ խոսում եմ այդ բանի մասին շատերը պատշաճ աչքերով նայում են ասում են սա ի՞նչ է ինիկատիվ ունի երանելի ամուսնության մեջ ի՞նչ է ոգինով չես գացի այն անկախտելի սերը ամուսնության մեջ նա ոչ մի անգամ չի կարողանա հասկանալ թե ի՞նչ է նշանակում դա Ինչ է նշանակում երջանիկ կյանք, ամուսնու ամուսնուների մեջ, մարդու կնգան մեջ։ Ու երբ որ մենք այդ հաղթությունը զգում ենք, մենք հասկանում ենք, որ սա ոչ թե մեզանից է, այլ Քրիստոսից։ Քրիստոսն է մեզ նվեր բանը։ Քրիստոսն է տալի մեզ ուժ, որ մենք կարողանանք ոչ թե դիմանալ իրար, այլ ավելի ու ավելի մոտիկանալ, հասկանալով միակ միջոցը այս կյանքի մեջ, որպեսզի մենք ունենանք ուրախության կյանք, ոչ թե հարստությունը, ոչ թե առողջությունը, որ շատերը ձգտում են։ Շատ փող ունենալ, առողջություն ունենալ, այն իսկական ամուսնական կյանք։ Այն քաղցր կյանքը, որը վերջանում է միայն մահով, ֆիզիկական մահով։ Մենք գիտենք, որ երկնքի արքայության մեջ ամուսնություն չկա։ Այնտեղ ամուսինները չեն լինի իր այդ որպես ամուսիններ, բայց այս կյանքի մեջ Աստված տվել է այս հնարավորությունը։ Ու եթե մենք այս հնարավորությունը օգտագործում ենք, եթե մենք գիտենք, որ դա իրականում այդպես է, ես նորից եմ փնտրում առանձնապես մեծ պատասխանատվությունը տղամարդու վրա։ Քանի որ Աստված տղամարդուն է դրել Եղանա ընտանիքի մեջ, առաջնորդ լիցը, նրանից էլ Աստված ավելի շատ կպահանջի։ Դու գիտեք, երբ որ Աստված որոշեց պատժել մարդկանց իրենց կատարած սխալ գործողությունների համար, Եվային նրան միայն ֆիզիկական նրան պատժեց, բայց Ադամի միջոցով ամբողջ աշխարհը առածվեց, ամբողջ երկրագունդը առածվեց։ Դրա համար մենք նորից եւ նորից հասկանում ենք, որ տղամարդը ոչ միայն ուղղակի լիդեր է, այլ նաեւ պատասխանատու է իր ընտանիքի մեջ եւ եթե տղամարդը հավատացյալ է, ինքը անպայման պետք է մաքսիմում ծգտի, որպեսզի իր ընտանիքի մեջ խաղաղություն ունենա։ Եվ ես ասած 5-րդ գլուխ 29 համարից խնդրում եմ մի անգամ եկեք կարդալ այս համարը, Եփեսիանոս 5-րդ գլուխ 29-ից։ Մեծ տարերով գրված ամեն մեկս կարող է։ Վասնզի, ոչ ու իր անձը չի ապրել, այդ կերակրում է եւ պահպանում նրան, ինչպես տերն է եկեղեցին։ Ես չգիտեմ, մարդ կա այսօր, որ քեզ գլխին է նորմալ մտածող մարդ է, հոգեկան հիվանդ չի եւ իր ֆիզիկական մարմնի համար վատն է ցանկանում։ Այդպես էլ մարդ երևի չկա այս կյանքի մեջ եւ ես լսել եմ մինչեւ անգամ դեպրեսիա է պատճառով, երբ որ մարդիկ սուիցիդ է ենթարկվում, այսինքն ինքնասպանություն է ենթարկվում, նրանք շատ անգամ վերջին րոպեին կարծես թե փոշմանում են, բայց միևնույն է, իրենց մտքերը մտահոգելու պատճառով նրանք նորից գնում են այդ քայլին եւ իրենց ինքը իրենց սպանում են, բայց նորմալ գիտակցող մարդը, որը ունի նորմալ ու մտածելու ունակություն, երբեք իր մարմնի մասին վատը չի ցանկանում։ Նայեք ինչքան ենք մենք հոգատար մեր մարմնի մասին, որ շատ անգամ, երբ որ նայում ենք մեր կյանքի մեջ, մեր հոգուն ենք անել մեծ ուշադրություն չենք դարձնում ինչքան մեր մարմնին։ Դե պիտի ուտես,
իրա ժամանակին շատ մարդիկ կան եկեղեցի չեն գա, կարող է շաբաթներով ու ամիսներով չգան, բայց ոչ մեկը չի ասի, դու ես էլ հատ չեմ ուտում, վերջ, կտրում եմ ու այսօր մանից հատ չեմ ուտում, որոշ միջև անգամ եթե որոշես չուտել, մի քիչ հետո քո ստամոքսը ու քո ներքին օրգանները այնքան ուժեղ քեզի կձգեն, որ դու ուզես չուզես խոսքը կդրժես, կասես չէ հա, ու հրաս ուտես, ջուր խմելը, հագուստը եւ ուրիշ վայրկները, ինչ որ այս աշխարհը կա, դուք տեսնում եք չէ ինչքան են մարդիկ ձգտում աշխատել, դե շատերը աշխատում են, եթե դու մենակ ուզում ես ուղակի ապրել, աշխատի եկան որ ցավակ հաց ուտես ու կարող ես մի քիչ միոլա գնաս, ինչի ես բողոժում վաստակել, ինչի ես ուզում որպեսզի կոտոնը ունենաս ամեն ինչ ինչ պետք է, հարմարություններ, կոմֆորտ, ամեն ինչ ունենալ, որովհետեւ մարմնի թամա ես մտածում եւ դու թող չմտածի որ ես ասեմ չէ, ես իմ մարմնի մասին չեմ մտածում, ես ընտանիքի մասին, առաջի հերթին քո մարմնի մասին ես մտածում, որ քո մարմինը դիսկոմֆորտ չունենա, ամեն ձևով կոմֆորտի մեջ չեմ, եւ դրա համար դու ջանք ես առնում, Աստված մեզ հիշեցնում է որ ընտանիքի մեջ, ընտանիքի մեջ այդ նույն հոգատարությունը պետք է եղել, եթե մենք ուզում ենք մեր սերը, մենք ունենանք անխախտելի սեր, եթե ուզում ենք մեր ընտանիքը չքանդվի, մենք առաջի հերթին պետք է սիրենք մեր դիմացինին այնպես ինչպես որ մեր անձն ենք սիրում, ինչպես Քրիստոսն է սիրեց եկեղեցուն, սիրելի քույր եղբայրներ, սիրել Քրիստոսի սերը եկեղեցուն անսահման է, նա նրա հոգատարությունը այնքան ուժեղ է, որ մենք կարող ենք համոզված լինել, որ իհարկե Քրիստոս սիրում է մեզ, նայեք Պողոս հավաքյալը ոնց ինչ աղոթք է անում, ես չգիտեմ դուք ասենք ինչ կգտնենք, բայց Աստված բացելեց ինձ այս հետաքրքիր բանը, Ֆիլիպեցոց 4-րդ գլխի 18-19 համարները, Ֆիլիպեցի 4-րդ գլխա 18-19 սեփին, բայց ես ամեն բան արել եմ եւ արատություն ունիմ, լիքն է որ Եպաֆրոդիտոսը ձեռքով ընդունեցի այն որ ձեզանից է, անուշ հոտ ընդունելի պատարակ Աստծո հաճոյ, եւ իմ Աստվածը լրացնի է ձեր ամեն կարոտությունը իր հարստության չափով հարկով Հիսուս Քրիստոսում։ Նայեք Պողոս հավաքյալը ինչքան երախտապարտ է այն անկախտելի վիճակի մեջ, որն որ գտնվում է տարբեր եկեղեցիների մեջ, եւ որ ինքը ստացավ այս եղբորից դժվար արտահայտելի անունը, այս եղբորից ստացավ Ֆիլիպեի եկեղեցու ձողաբերությունը իր համար, ու ասում է չնայած ես գոհանում եմ ամեն ինչի, հիշում եք չէ նույն այդ Ֆիլիպեցի թղթի մեջ գրվածը, ես ամեն ինչում գոհացած եմ, երբ որ սոված եմ, երբ որ ծարավ եմ, ես միայն փակով Աստու փակի համար եմ ապրում, բայց միևնույն ժամանակ երբ որ ինքը ստացավ այս ուրախությունը, ինքը հասկացավ որ սա ոչ մի ոչ թե միայն Ֆիլիպեցիների ցանկությունն է, առաջի հերթին Աստուն է, Աստված է տվել դա, որ Աստված տվել ունեք ինչքան հոգատարությունը վարում, ինքը դե ոնց որ ասեմ հովիտ է փող չի կարող տալ, բայց նայեք ինչ է ասում, եւ իմ Աստված լրացնե ձեր ամենքի կարոտությունը իր հարստության չափով, աղոթք է անում տիրոջ խնդրում է դեր այս վիճակը, երբ որ կա մարդը եկեղեցու հարտեր, սիրելի քույր եղբայրներ, երբ որ մենք սիրելով մեր եկեղեցուն, մենք առաջի հերթին սիրում ենք մեր տիրոջը, ու հետո սիրում ենք մեր եկեղեցուն, որովհետև նա այն եկեղեցի տիրոջ մարմինն է, մենք ամեն անգամ ջանք պետք է անենք, որպեսզի եկեղեցու մեջ մեր հնարավորության չափ մարդկանց հանդեպ հոգատարություն ունենք, եթե մեզ են տալիս ու մեզ են հնարավորություն տալի, որ մենք այս գոյությունը պաշտպանենք, մեզ են օգնում, մեզ համար աղոթքներ են անում, ինչի ես ինքս չանեմ այդ բանը, եթե իրականում իմ մեջ կա այդ անկախտելի սերը, ինչի ես միայն կարողանամ վերցնել, բայց տալ ցանկություն չունենալ, Տերը մեզ օրինակ է ծառայել, որ ինքը նախ ինքը առաջինը տվեց, հետո եկ մեկ ինչ մի բանով տիրոջ վերադարձում ինչ մի փոքր մասը, նախ ինքը մեզ փրկեց, հետո մենք սկսեցինք ծառայել նրան, նախ ինքը մեզ տալիս է, հետո մենք ինչ մի բանով փոխատուցում ենք անում նրան, եւ մեր կյանքը առաջի հերթին, եթե մարդը իր ամուսնական կյանքի մեջ այդպես այդպիսի վիճակ չունի, երբ որ ինքը իր կողակցի հանդեպ շնորհակալական հոգի չունի, չնայած որ նույնս եմ ասում, շատերը ունեն իր վատ կողակիցներ, խմող են, ծխող են, ես իմ ծեծող են և ուրիշ ձևով, կամ կանայք կամ որոնք որ իրենց ընտանիքի համար հոգատար չեն և ամուսները դրանից լեղում են, բայց երբ որ մենք հիշում ենք Աստված եկեղեցի, Քրիստոս եկեղեցի հարաբերության մեջ ինչքան վատ բաներ կա, չէ, ինչքան է Քրիստոսը մեզ համար անում և ինչքան քիչ է մենք դրա համար անում,
Ինչքան եկեղեցին Աստվածանից օրշվում է, ու ինչքան այդ օրշնության հանդեպ մենք ձգտում ենք ավելի քիչ ասում արձագանքել իր առողջությունների համար։ Հիշենք մեր կյանքը, ինչքան ենք մենք տալի Քրիստոսին, ինչքան ենք մենք տալի եկեղեցուն, մենակ փողի մասին չի գիտեք, մեր կյանքը, մեր կյանքի ժամանակը, ինչքան ենք տրամադրում Աստծուն, երբ որ մենք հիշենք այդ ժամանակամիջոց, ինչ որ մենք տրամադրում ենք Աստծուն, շատ անգամ մենք պետք է ցավով մտածենք, որ ինչքան քիչ ենք տալու Քրիստոսին, երբ որ ինքը տվեց ամեն ինչ մեզին, իր կյանքը տվեց մեզին, ու մենք հիշում ենք նրա այսօր մա, որ միջոցով մենք հավիտենական կյանք ունենում, Քրիստոսին մենք քիչ ենք տալիս երևելու երկրում, բայց Քրիստոս միևնույն է շարունակում է մեր հանդեպ անկախտելի սերունդը, նա չի ուզում մեզանից հեռանալ, նա չի ուզում մեզ փոքր հեռացնել իրանից, ու մենք օրինակ ծավալելով Քրիստոսին, մենք պետք է գիտենանք, որ իրականում այդպես է, ու գիտեք, մի անգամ հարց է առաջանում, ինչի է Քրիստոս մեր հանդեպ այդպես հոգատար, հա հասկանալի որ նա սիրում է մեզ, բայց իրականում ինչպես է, նայեք Եփեսացիոց 5-րդ գլուխ 30 համարը ինչ է ասում, Եվիսյանը 5-րդ գլուխ 30-րդ սրտի, որովհետև նրա մարմնի անդամներ են, նրա մարմնիցը և նրա ոսկորներիցը, նորից եմ ուզում հիշեցնել այս արտահայտությունը, որովհետև հետևյալ խոսքերը մենք պետք է կարդանք տղամարդու ու կնոջ հարաբերության մեջ, այս խոսքերը ծանոթ խոսքերը այնտեղ են դնում, նսեք ինչ ասում, նրա մարմնիցն է, նրա ոսկորներիցը, այսինքն մենք նրա մարմնի անդամներ ենք, ու եթե ես իմ մարմնի անդամների հանդեպ հոգս եմ տանում, ոչ ոք չի զարմանա, չի ասի, ես ինչի ա, ես մեր եղբայրը իր ձեռքի մասին մտածում, կամ իր ոտքի մասին մտածում, է ոտքը հետ թող չեղնի, եղած չեղած մեկը, չէ, իմ մարմնի մասն ա, որտեղ այն ոտքը, այն ձեռքը կամ ուրիշ օրգանը, որը ցավ է պատճառում, նա ցավ է պատճառում այն ուրիշ օրգաններին, այնպես էլ Քրիստոս մեր հանդեպ հոգատար է, հիմի նայեք տղամարդ կնոջ հարաբերության մեջ, ես նորից եմ ասում, միայն տղամարդ կին չէ, կին տղամարդ նույնպես, պետք է լինի ու այսպես է գրված, ծննդոց գրքի մեջ 2-րդ գլուխի 23 համարում, երբ որ Աստված մեծ քուն դրեց Ադամի մեջ և նրա կողոսկրից ստեղծեց կնոջը և բերեց Ադամի առաջ, տեսեք Ադամը ինչ է ասում, Միցյան տարայի գլավա 23-ի, և Ադամը ասեց, սա հիմա իմ ոսկրն է իմ ոսկրիցը և իմ մարմնն է իմ մարմնիցը, սրան կոչին կին, որտեր սա մարդիցը առնվեցավ, գիտեք ամեն տղամարդ, խնդրում եմ ուշադրել ասացել, Ադամը երբ որ այս բանը ասեց, ամեն տղամարդ պետք է ունենա իր մեջ այս բանը, որտեր երբ որ ինքը Աստվածանից ստանում է իր համար կին ու ինքը որոշում է իր կյանքը անցկացնել այդ կնոջ հետ միասին, ինքը պետք է գիտակցի հետևյալ խոսքերը, հիմա ոսկրն է, սա հիմա ոսկրն է իմ ոսկրիցը և մարմնն է իմ մարմնիցը։ Մենք Քրիստոս մեզ համար հոգատար է, որովհետև մենք Քրիստոսի մարմնի անդամ ենք, բայց մենք պետք է չհիշենք, չմոռանանք գրեք, որ Քրիստոս մեզ համար գլուխ է և մեր հոգատարությունը Քրիստոսի մարմնի համար պետք է անպայման լինի մեր կյանքի մեջ։ Սիրելի քույր եղբայր, եթե դու միացար այս եկեղեցում, եթե դու այս տեղական եկեղեցու անդամ ես, ու այսօր դու ապրում ես գիտելով, որ դու ընտանիք ունես, հոգևոր ընտանիք ունես, որտեղ որ դու կարող ես շաբաթը մի անգամ կամ երկու անգամ այցելում ես, դու պետք է հիշես, որ դու այդ մարմնի մասն ես, ամեն անգամ երբ որ մենք այս սեղանի բարեկները ընդունում ենք, երբ որ մենք վերցնում ենք այս բանը, մենք հայտարարում ենք, որ մենք այս եկեղեցու այդ Քրիստոսի մարմնի մասն ենք, ու երբ որ մենք ասում ենք, որ Քրիստոսի մարմնի մաս ենք, մենք չպետք է մոռանանք, որ Քրիստոսը միայն ձեռք չի, Քրիստոսը միայն ոտք չի, Քրիստոսը միայն գլուխ չի և ուրիշ ինչ-ինչ որ մենք կարող, մարմինը ունի անդամների օրգաններ, որը միասին միացած դառնում է մեկ մարմին, ու մեր գլխավոր նշանակությունը, եթե դուք անատոմիան գիտեք, եթե դուք սովորել եք ինչ-որ մի ձևով, ինչքան հոգատար են մարմնի յուրաքանչյուր անդամները մեկս մեկը մեկի հանդեպ, եթե դուք ուշադիր եք եղել, դուք պետք է հասկանա, ես եմ ձեզ հետ միասին, որ մեր հոգատարությունը մեկս մեկիս հանդեպ պետք է անպայման լինի մաքսիմում, որ մենք կարողանանք մեկս մեկիս հանդեպ հոգատար լինել, եթե դժվարություններ են ունենում, մենք պետք է ցավակից մնենք այն մարդկանց, ովքերով դժվարության մեջ են ունենում, ցավակից, ֆիզիկապես ցավ չես կարող քաշել, ինչպես այդ մարդը քաշում, բայց միևնույն ժամանակ ցավակից պետք է լինես ու պետք է մենք լինենք իրար հետ, եթե մեր ընտանիքի մեջ ուրախություն կա, այսօր մենք ուրախություն ունենք, մեր ընտանիքի անդամներից
ամուսինները թող ունեցան։ Եթե այդ ուրախությունը, նրանց ուրախությունը մերը չի, մենք այդ ընտանիքի մեջ չեն սիրել ուրախվել։ Մենք այս հարցը իզուր տեղն ենք վերցրում։ Որովհետև նրանց ուրախությունը, մեր ուրախությունը պետք է լինի։ Որովհետև մեկի ցավը, մեր ցավը պետք է լինի, որպեսզի մենք կարողանանք ցավակից լինելով կամ ուրախակից լինելով կարողանանք ապացուցել, որ մենք իրականում մենք մարմին ենք։ Նայեք, Աստված ինչպես է մեզ միացրել այդ բանի մեջը։ Մարմնի հետ միասին, մարդու կնկնկա մեջը։ Երբ որ երկուսին մեկ քիչ հետո մենք դրա մասին խոսանք, երկուսին մեկ դարձնելով, մենք եթե մեր ընտանիքների մեջ չունենք այդպիսի վիճակ, ինչպես կարող ենք ունենալ եկեղեցու մեջ, եւ ինչպես կարող ենք ունենալ աշխարհի մեջ, երբ որ մենք ցավագից կամ ուրախագից պետք է լինենք։ Նախ եւ առաջ մեր ընտանիքների մեջ, եթե մինչեւ անգամ դժվարություններ են ունենում ընտանիքի մեջ, ամուսինները պետք է իրար ձեռք բռնած գնան առաջ։ Սա շատ կարեւոր է, այս սա սիրո բացահայտությունը։ Եթե ամուսինների համար կողակցի ցավն ու վիշտը անտարբերություն է բերում, երբ որ նրա համար ոչինչ չէ, ի՞նչ անի, ցավամա ցավամա, թող դիմանա, ու դու ոչ մի ձևով չես ցավակցում նրան, սա շատ ցավալի վիճակ է։ Դու եթե քո ընտանիքի մեջ չունես այդ վիճակը, ինչպես կարող ես ունենալ եկեղեցու մեջ։ Առանձնապես, երբ որ մենք Քրիստոսի մասին ենք խոսում, որին մենք ոչ մի անգամ չենք տեսել, ու միչեր մեր կյանքի մեջ չենք տեսնա ֆիզիկապես, ու նա մեզ հետ միասին է։ Նայեք Գաղատացուց թղթի մեջ է, երկրորդ գլխի 27 համարը ինչ է ասում։ Գաղատն տարայ գլավա 20-ի ստիղ։ Ողոս Հարակյանը ներկայացնելով այս համարը, մեզ նորից եմ նորից ապացուցելու հնարություն է տալի, թե ինչքան կարևոր է, որպեսզի մենք կարողանանք այս վիճակը ունենալ։ Տարայ գլավա 20-ի ստիղ։ Եվ կենդանի եմ ոչ թե այլևս ես, այլ Քրիստոսն է կենդանի ինձանում, եւ ինչ որ հիմա կենդանի եմ մարմնով, Աստծո որդու հավատքով եմ կենդանի, որ ինձ սիրեց, ուշադրեց եք, լսեցեք, եւ իր անձը ինձ համար մատնեց։ Ինչ ես առաջանում։ Գիտեք, մենք միշտ ասում ենք, երբ որ ինչ-որ մեկը մեզ համար լավություն անի, որ մենք կարողանանք երախտապարտ լինել այդ մարդու համար։ Սա մարդկային բնություն է ցավոք սրտին, ու երբ որ մարդը, ես հիշում եմ մի եղբոր գորոց է, որ մենք կախոկային իր այդ ախաղության մեջ էին գտնվում, նա գորում էր ամեն տեղ ու ասում էր, ինձ ոչ ոք չի սիրում, ինձ ոչ ոք չի սիրում, որ ամբողջ բանով, փողոցում կանգնած գորում էր, որովհետև մարդիկ, ես չգիտեմ ինչ էին զգում, ու մարդկանցից մեկը մոտիկացավ ասեց, եղբայր, դու այդքան գորում ես, դու սիրում ես ինչ-որ մեկին, ասեք ինչ ասեց այդ եղբայրը, ինձ ով ա սիրում, որ ես ինչ-որ մեկին սիրում եմ։ Գիտեք, Պողոս Հարակյանը, նայեք ինչքան իմաստուն անձնավորություն էր, ես համոզված եմ, որ այդ իմաստությունը մեկ է պետք ունենալ, որտեղ այն Սուրբ Հոգին, որը Պողոս Հարակյանի մեջ է, որը նրան արտոնացրել էր ու նրան հնարավորություն տվեց հասկանալու Քրիստոսի սերը, նույն Սուրբ Հոգին մեր մեջ է գտնվում։ Եվ Պողոս Հարակյանը ասում է, որ ես էլ չեմ ապրում ինքս, Քրիստոսն է իմ մեջ ապրում, մենք միացել ենք իրար հետ, դարել ենք մեկ ընդհանուր անդամ, ինչի համար, որովհետև Քրիստոս ինձ համար մեռավ, ինձ համար մեռավ, ինձ սիրեց ու դրա համար մեռավ։ Սիրելի քույր եղբայր, երբ որ ես հիշում եմ Քրիստոսի մահին մասին, իմ հանդեպ, որ Քրիստոսը ինձ համար, կոնկրետ ինձ համար մեռավ, ու ես ոչինչ չէի արել, որպեսզի նա ինձ համար մեռավ, ես արժանի չէի դրա համար, որովհետև ես գիտեմ, որ մինչև Քրիստոսի գալը ես անօրեն կյանքով էի ապրում, իսկ Քրիստոսը արդեն մեռել էր ինձ համար, ես ինչի պետք է մտածեմ, որ ինչ-որ մեկը ինձ սիրի, որ ես նրան նոր սիրեմ։ Եթե ճիշտ վիճակի մեջ եմ գտնում հոգևորապես, ինչպես կարող եմ ես այդպես մտածել։ Եթե ես Քրիստոսի հետ միացել եմ եւ դարել եմ մեկ մարմին, ինչպես կարող եմ մտածեմ, որ թող ինձ սիրի, սիրեմ, հետո ես ինքս կսիրեմ նրան։ Անպայման սերը, որը Քրիստոսը ունի եկեղեցու անդեմ, ամեն ճշմարիտ հավատացյալի մեջ պետք է լինի։ Պայման չպետք լինի սիրելու կուրիապար, որ ես մտածեմ, ինձ սիրեմ, որ ես սիրեմ։ Ինչու ես, ինչ ես առաջանում։ Եպեսացուց 5-րդ գլուխ 31 համար, ընտրեմ ուշադրի լսեցեք, որտեղ Աստված նորից եմ նորից իր առաքյալի միջոցով խոսում է, եւ մեզ հնարություն է տալի մտածելու մեր կյանքի մասին։ Եպեսյանը 5-րդ գլուխ 31-րդ ստիխ։ Սրա համար մարդը կթողնե իր հորը և լորը, և իր կնգանքը հավե, և երկուսը մեկ մարմին կլինեն։
հայկական խոսքը յարեք, ես քիչ եմ կասեմ, բայց այստեղ երկու կարևոր գաղափար կա։ Երբ որ կատարվում է ամուսնական կյանքը, ամուսինները միանում են և դառնում են մեկ ընդհանուր։ Ես չգիտեմ, դա հասկանալի է, թե չէ, երբ որ մեկ ընդհանուր է, երբ որ մարդը խոստովանում է, մեկ ընդհանուր է, բայց ամուսինների մեջ կա գաղտնիք, այդտեղ մեկ ընդհանուր չկա։ Քրիստոս մեր հանդեպ ոչ մի գաղտնիք չի թողել, գիտեք, ամեն ինչ բացել է։ Քիչ հետո մենք խոսանք, որ եկեղեցի Քրիստոս, եկեղեցի հարաբերությունը շատ մարդկանց համար գաղտնիք է։ Սիրելի քուրի եղբայր, մեզ համար գաղտնիք է, թե չէ, իհարկե ոչ։ Մենք արդեն հասկացանք, ինչ է նշանակում Քրիստոս եկեղեցու։ Ինչի հասկացանք, որովհետև մենք այդքան խելացի ենք, չէ, որովհետև Քրիստոս բացեց մեզ համար։ Այնպես էլ ամուսնական կյանքի մեջ մենք պետք է հասկանանք, որ մեր միասին միանալը դարձվում է մեզ մեկ ընդհանուր մարդ։ Եվ այնտեղ գաղտնիք պետք է չլինի։ Նաև ուշադրել սեզեք ինչ է ասում Պողոս Առաքյալը, առաջին Կորինթացիոց 6-րդ գլուխ 17 համարը։ Պերո է կարիմ չերեմ շտայա գլավա 17-ի։ Եվ նա, որ տիրոջը, տիրոջն է հարում, մեկ հոգի է նրա հետ։ Նորից եմ կարգնում, եվ նա, որ տիրոջն է յարում, մեկ հոգի է նրա հետ։ Յարել հայկական հին խոսք է, որն որ նշանակում է սիրել։ Յարս ասերեք, չէ, բայ խոսքը։ Երբ որ իրա սիրելու մասին ասում է իմ յարսը։ Երբ որ Քրիստոսը դառնում է մեր սիրելու օբյեկտը, մենք դառնում ենք Քրիստոսի հետ միասին մեկ ընդհանուր մարդ։ Եվ մեզ ոչ մի բան չի կարող փոխել։ Շատ անգամ հարց եմ առաջանում, եթե մարդը եկավ, ապաշխարեց, մկրտվեց, դառավ եկեղեցու անդամ, ու շատ անգամ նա մինչև անգամ երկար տարիներ եկեղեցու մեջ էր գտնվում, ու մեկ էլ ինքը հեռացավ եկեղեցուց, ու ոչ միայն ուրիշ եկեղեցի գնաց, որ դա ընդունելի է, դեք կարող է պատահի մարդը ստեղ չի կարող իրան դրսևորել, գնում է ուրիշ եկեղեցի, բայց երբ որ մարդը գնում է ու աշխարհ գնում, հարց է առաջանում, միթե նա Քրիստոսում չէ։ Լսեք ինչ է ասում, եւ նա, որ տիրոջ հարեց, յարեց, սիրեց, մեկ հոգի է նրա հետ միասին։ Այսինքն Քրիստոս մարդ հարաբերության մեջ մի ընդհանրություն է կատարվում, որը հնարավոր չի պոկել։ Ու եթե որոյցը մեկը կամ չի ապրում ճիշտ կյանքով, հավատացյալ կյանքով, կամ թե չէ հեռանում է եկեղեցուց, նա կարող ենք համոզված ասել, որ նա ոչ մի անգամ Քրիստոսի հետ մի ընդհանուր հոգի չի եղել։ Եվ եթե չի եղել, ուրեմն նա ոչ մի անգամ չի էլ սիրել Քրիստոսին։ Քրիստոսին սիրելով մենք կարող ենք համոզված լինել, ոչ մի բան մեզ չի հեռացնի։ Նույնպես էլ տղամարդ կնոջ հարաբերության մեջ, սիրելի քույր եղբայրներ, եթե տղամարդ ու կին իրական սեր ունեն իրար հանդեպ, եթե տղամարդ ու կին ունեն ճիշտ աստվածային սեր, որը անկախտելի է, ոչ էլ հնարավոր չի, ուրեմն ոչ մի պրոբլեմներ մարդու կյանքի մեջ, դա կլինի անխաղաղություն ընտանիքի մեջ, չկա ընտանիք, որտեղ որ անխաղաղություն չլինի։ Ես կարող եմ ասել, որ մեր ընտանիքի մեջ են լինում, տեղ-տեղ չենք հասկանում իրար, անխաղաղություն է լինում, բայց գիտեք ինչ է ամենակարևորը, քանի որ կա անկախտելի սեր, այդ անխաղաղությունը մեզ չի փոխում իրար։ Մեր ընտանիքի մեջ պրոբլեմներ կա, բայց ելի եմ ասում, այդ անկախտելի սերը չի թույլ տալի մեզ փոխելու իրար։ Շատ անգամ մարդիկ բաժանվում են, շատերս էլ այնքան բանալի բանի պատճառով, որ երբ որ նայում ես, ասում ես, այս մարդիկ մարդկանց մեջ ընդհանրապես սեր չի եղել, որ մի կռվեցին այդ ու բաժանվեցին, առանց հասկանալու, թե ինչ է պետք գնալ։ Դրա համար մեր կյանքի մեջ, սիրելի քույր եղբայր, մենք ամեն անգամ, երբ որ ապրում ենք մեր կյանքի մեջ, ու երբ որ հավատացյալ ենք արդեն, ու ուզում ենք, որ մեր ընտանիքները պահպանվի, որ ուզում ենք, որպեսզի մեր եկեղեցին պահպանի, անպայման ընտանիքի մեջ պետք է գլխավորը լինի Քրիստոս։ Երրորդը, ավելորդը, հիշում եք, չէ, այդպեսի խոսակցություն կա ընտանիքի մեջ, բայց ոչ Քրիստոսի դեպքում։ Քրիստոսը պետք է անպայման ընտանիքի մեջ լինի, ոչ թե երրորդը, ամենակարևոր ու միակը, որպեսզի այդ Քրիստոսի միջոցով, մինչև անգամ եթե ընտանիքի մեջ հավատացյալ անհավատ հարաբերություն կա, ես կյանք կա այդպեսի, ամուսնական կյանք, երբ որ Քրիստոսը կա այդ ընտանիքի մեջ, հավատացյալի կյանքի մեջ, այդ ընտանիքը անկախտելի մենք կլինի։ Ու ուշտ է շուտ, այն անհավատ կողմը,
որը հակառակում է Աստուծո, միակ խնամի Աստուծո առաջ եւ գա Աստուծո եւ կդառնա Աստուծո զավակը։ Եպես Աստուծո 5-րդ գլուխ 33-32-33 համար կարճ խոսանք սրա մասին ու կվերջացնենք, որպեսզի նորից եւ նորից մտածելու բան ունենանք մեր կյանքի մասին։ Եվիսանո 5-րդ գլուխ 32-33 սիֆի։ Այս խորհուրդը մեծ է, բայց ես Քրիստոսի եմ եկեղեցու վրա եմ ասում, սակայն դուք եմ մի ըստ միջև ամեն մեկը իր կնգան թող այնպես սիրե, ինչպես իր անձը, եւ կինը վախենա իր մարդուն։ Ամբողջ այս երեք քարոզը մի գլխավոր նպատակ ունի, որպեսզի մենք կարողանանք հասկանալ նախ եւ առաջ եկեղեցի, եկեղեցու անդամները, մարդկանց եւ Քրիստոս հարաբերությունը։ Պողոս Սարաքելը ապացուցելով ու օրինակ ծառայելով եկեղեցի Քրիստոս, տեսեք, այս հակառակն է ասում, ոչ թե Քրիստոս եկեղեցի, այլ եկեղեցի Քրիստոս հարաբերությունը, մարդ Քրիստոս հարաբերությունը, Պողոս Սարաքելը հնարավորություն է տալի, որպեսզի մենք նայենք այդ հարաբերությունը ու տեսնենք մեր ընտանիքը։ Ցավոք սրտին մարդ եկեղեցի ներողություն, եկեղեցի Քրիստոս հարաբերության մեջ չկա այլ այն անկախտելի սիրո վիճակը, որը կարող ենք մենք ասել, մենք ոչ մի անգամ Քրիստոսին չենք փոխվում։ Այո, Քրիստոսը մեզ հետ չի փոխվում, բայց մենք չենք կարող համոզված ասել, որ մենք Քրիստոսին չենք փոխվում, իշու եք մենք խոսացինք դրա մասին, որ մարդը փոփոխական է, այսօր մի տեսակ է մտածում, վաղը կարող է ուրիշ ձև մտածել, եւ միայն Քրիստոսով մենք կարող ենք շարունակել մնալ նույն վիճակի մեջ գտնվել, ու Պողոս Սարաքելը մեզ ասում է, եթե դու քո եկեղեցու մեջ, տեսեք, ես երեք տեսակի վիճակ եմ ձեզ ներկայացնում. Քրիստոս եկեղեցի, մարդ եկեղեցի Քրիստոս եւ տղամարդ կին հարաբերության մեջ, երբ մենք այս ամենի մեջ հավատալին ենք գտնվում եւ ամեն ձեւով ձգտում ենք Աստուծո խոսքի միջոցով, ամենի ինչպես արան, ինչպես որ ուզում եմ, ոչ մի անգամ Քրիստոս եկեղեցի ներողություն, եկեղեցի Քրիստոս հարաբերության մեջ խախտում չի եղել։ Եվ ոչ մի անգամ տղամարդ կին տղամարդ հարաբերության մեջ կապտում չի եղել։ Այն ժամանակ, երբ մենք շարունակում ենք գաղտնիքի մեջ մնալ, ինչ է նշանակում եկեղեցի Քրիստոս հարաբերությունը, որ արդեն պետք է մեզ համար բացված լինի, որ Քրիստոս մեր փեսանը, ու մենք նրա հարսն ենք, ու մենք սպասում ենք նրա գալու, որպեսզի երկնքում հավիտենականության մեջ, հարսանիքի մեջ մտնենք նաև միասին, ու հավիտյանս հավիտենս նաև միասին ապրեն։ Եթե մենք մեզ համար դեռ ծածկված է այս ամեն ինչը, եթե մենք այս հաղորդության սեղանի բարիկները ընդունելուց հետո դեռ լրիվ չենք հասկանում այս իրական հարաբերությունը Քրիստոս եկեղեցի, ոչ մի անգամ մենք ճիշտ վիճակի մեջ չենք լինի եկեղեցի Քրիստոս հարաբերության մեջ, ու եկեղեցին չի կարողանա գոյատևել, եկեղեցին ինքնուրույն չի կարող գոյատևել, սիրելի գոյատևել, ինչքան էլ ուժեղ առաջնորդներ ունենա եկեղեցին, ինչքան էլ իմաստուն առաջնորդներ ունենա, եթե Քրիստոս չկա եկեղեցում էր, եթե Քրիստոսի սերը, անկախտելի սերը չկա եկեղեցում էր, ու ընտանիքի մեջ, այդ եկեղեցին այդ ընտանիքին կայուն չի կարող նաճում էր, նա անպայման կքանդվի, ու դրա համար շատ մտածելու բան կա, ես գիտեմ, որ Քրիստոս եկեղեցու հանդեպ անկախտելի սերը ունի, իրազին նա երբ, ու Քրիստա ծերկը, ничего не может развивать нас от Христа, то есть Христос от нас. Հիմի հակառակն եմ ուզում ասել, սիրելի ուղեղբար, երբ որ դու կընդունես այս սեղանի բարիքները, երբ որ դու կհայտարարես, որ ես այս ընտանիքի անդամն եմ, բարի բունի մասով բացածային չես ասել, բայց երբ որ կվերցնես հացը, երբ որ կվերցնես այս բաժակը, դու ինքնիրանով կհայտարարես, որ ես այս եկեղեցու անդամն եմ, ինչքանով է քո սերը դեպի Քրիստոս հակարտելու, նասկոլկը նիրազիմնա լյուբով կա Քրիստոյի կցերկվի դվարա, ինչքանով դու համոզված ես, որ Քրիստոս քո մեջ բնակվելով, ինչպես Պողոս Սարաքելը ասում է, ոչ թե ես եմ ապրում այսօր, այլ Քրիստոսը իմ մեջ, ինչքանով համոզված ես դու, որ դու Քրիստոսի սերը ունենալով, դու կապրես ես կյանքի մեջ ու կունենաս այդ միացված վիճակը, որը ոչ մի բան չի կարող անջատել, միայն մի դեպքում, երբ որ քո կյանքը հանձնել ես Քրիստոսին, երբ որ ոչ թե միայն ապաշխարին ու մակարդվել ես, այլ քո կյանքը հասնել է Քրիստոսին, եւ Քրիստոս քո մեջ ապրում է, ինքն է առաջնորդում ու ինքն է տալի քեզ այն ամենակարևորը, որը ոչոք չի կարող տալ, Տերը թող բոլորի սորշվի, որ մենք ունենանք այդ անկախտելի սերը, որ մենք կարողանանք Քրիստոսին այնքան սիրել, որ
նեղություններ, դժվարություններ, բարձություններ, խորություններ, իշխանություններ եւ ուրիշ որևէ մի բան, ոչ մի բան, միջի անգամ երկնքի երաշխիքները եւ այն չար ուժերը, որոնք կա, ոչ մի անգամ մեզ չի կարողանա խախտել այս սիրուց, որը Քրիստոսի հանդեպ ունենք։ Տերը թող բոլորիս ողջունի, թող միշտ պարավորվի հիմա եւ հավիտյանս ամենից, ամեն։ Եկեք բոլորս մտքի կանգնենք, ինձ մենք